Համաժողովը արդեն երրորդն է եւ իրականում ասենք սպասվելիքները մեծ են։ Ինչու՞, որովհետեւ դեղագործության ոլորտը կարևորագույն ոլորտներից մեկն է թե ամբողջ Հայաստանում եւ մասնավորապես Հայաստանի համար, որովհետեւ սա մի ոլորտ է, որը թվում է թե տարիներ շարունակ եւ դեռ սովետական ժամանակահատվածից գոյություններ Հայաստանում, բայց հիմա նոր ворակ է ձեռք բերում եւ նոր նշանակություն է ձեռք բերում։ Pharmaceutical industry in Armenia is one of the Խոսելով Հայաստանի դեղագործության ոլորտի մասին պիտի նշեմ, որ այն մեծ ներուժ ունի զարգացման համար եւ ներքին տնտեսական դաշտում եւ արտահանման բնագավառում։ Ինչպես համաժողովի շատ ելույթ ունեցողները նշեցին, այսօր կան հնարավորություններ եւ բոլորս պետք է աշխատենք, պետք է օգտագործենք այդ հնարավորությունները ոլորտի զարգացման եւ երկրի ընդհանուր տնտեսական աճի համար։ Իհարկե դժվարություններ կան, առաջինը դա ворակի ապահովումն է, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ ուզում ենք խթանել արտահանումը։ Դրա համար դեղագործական ոլորտը պիտի եվրոպական միության չափանիշներին համապատասխանի, պիտի կարողանանք ներկայանալ համաշխարհային դեղագործական համայնքի նույն չափանիշներով, պիտի գործեն խաղի նույն կանոնները, այլապես հնարավոր չի լինի մրցակցել։ GMP մասին մենք խոսում ենք արդեն 15 տարուց ավելին։ Ավելի ձևավորվեց ուրեմն առաջարկները վերջին 5 տարիներին, երբ ստեղծվեց դեղարտադրողների եւ ներմուծողների միությունը եւ հստակեցվեց խնդիրը, եւ մենք մեր առաջարկությունը արեցինք կառավարության առողջապահության նախարարությունը, որ դա GMP կանոնների ստանդարտների ընդունումը դա ուղղակի անհրաժեշտություն է, որպեսզի ոլորտը զարգանա եւ որպեսզի մենք կարողանանք արտահանել մեր արտադրանք, որպեսզի մենք կարողանանք ստեղծել մրցունակ արտադրանք, սա ուղղակի անհրաժեշտություն է։ Առաջու գլխավոր խնդիրը նա է, որ եթե մենք չբարձրացնենք այս պահանջների պլանքան, եթե մենք չհամապատասխանեցնենք մեր արտադրությունները, մեր գիտելիքները, մեր մոտեցումները, մեր գաղափարը GMP ստանդարտներին, մենք ուղղակի չենք կարողանա արտահանել մեր արտադրանքը։ Նու խնդիրը վերաբերում է նրան, որ 2014 թվականից սկսած մեր դեղարտադրողները առանց GMP ստանդարտներ դնելու ուղղակի չեն կարողանա ապրանք արտահանել ԱՊՀ շուկա։ Եվ բացի դրանից, ինչու է կարևորվում օր առաջ GMP ընդունումը, այն որ մեր դեղարտադրողները նաև ունեն ամբիցիա եւ ձգտում մտնելու ոչ միայն ԱՊՀ շուկաներ, այլ նաև այնպիսի, այսպես դժվարամատչելի շուկաներ, ինչպիսին եվրոպականն է։ Իսկ առանց GMP-ի ներդրման, գործում եմ, ուղղակի հնարավոր չի դրա մասին նույնիսկ մտածել։ Բացի դրանից, ես խոսելով դեղարտադրության մրցունակության բարձրացման մասին, պետք է շեշտել նաև այն հանգամանքը, որ GMP-ն իհարկե անհրաժեշտ, բայց միակ բավարար պայմանը չէ, որպեսզի դեղագործական ոլորտը լինի մրցունակ։ Այստեղ անհրաժեշտ է նաև ունենալ համապատասխան ինովացիոն միջավայր, կարողանալ ի վիճակի լինել ուրեմն ներդնել նորարար մոտեցումներ, բարձր տեխնոլոգիաներ կիրառել համընդհանուր կերպով։ Մի խոսքով, այսպես հարցերի շրջանակը բավականին լայն է, սակայն ինչու է այսպես կարևորում GMP-ն այսօր, որովհետև GMP-ն շատ անհրաժեշտ պայման է այդ ամեն ինչը ապահովելու համար։ Մեր ընկերությունները, եթե դիտարկում ենք, բոլորը արտադրողական ընկերություններ են, չնայած աճելու խնդիր ունեն, աճը պետք է ընդլայնեն ոչ միայն նախկին ԽՍՀՄ շուկաներ, որոնք այսօր այդ տրադիցիոն շուկաներն են, որոնք կապերի միջոցով պահպանվել են նախկին, այլ պետք է նաև ձգտեն դուրս գալ եվրոպական եւ ավելի ուրեմն զարգացած շուկաներ, ավելի կատարյալ շուկաներ, իսկ այդտեղ նոր գիտելիքներ եւ նոր տիպի ներդրումներ են պահանջվում, եւ ամենակարևորը այդ GMP ստանդարտներն են, լավ արտադրելու ստանդարտներ են դրանք միջազգային, առանց որոնց եվրոպական երկրներ մուտքը մշտապես լինելու է փակ։ Ամենայն հավանականությամբ առաջիկայում կառավարությունը կհաստատի պատշաճ արտադրական գործունեության կանոնները, բայց դրանից հետո 2-3 տարի անհրաժեշտ կլինի, որպեսզի համակարգը ամբողջովին իրականություն դառնա։ Առաջին անգամ GMP կանոնները սահմանվել են 1963 թվականին ԱՄՆ-ում։ Ներկայումս աշխարհում մոտ 100 երկիր ընդունել է այդ կանոնները, որոնք իրենց մեջ բավական խիստ պահանջներ են ներառում, սկսած արտադրական շինությունների ներքին հարդարման նյութերի ворակից մինչև արտահանում։ Այսինքն GMP-ն գիտելիքից զատ խոշոր ֆինանսական ներդրումներ է պահանջում։ Շատ հնարավոր է, որ ընկերությունների մի մասը չկարողանա ապահովել այդ ներդրումները ու ոլորտում խոշորացման գործընթացներ սկսվեն։ Թեորապես այո, հնարավոր է, բայց ռեալ տեսնելով մեր շուկայի ներկայացուցիչները, արդեն կան մի շարք կազմակերպություններ, վաղուց արդեն կան, որոնք իրենք իրենցով արդեն այս
ստանդարտներով արտադրում են արտադրանքը։ Այսինքն ուղղակի պետք է այդ օրգանը կառավարի մարմիններին, որը դա հավաստակի տեսնի, որ այդ պայմաններով արտադրվում է արտադրանքը եւ ուղղակի հավաստակի դա տա սերտիֆիկատը։ Այո, կան կազմակերպությունը, որոնց պետք է 1-2-3 տարի եւ խոշոր միջոցներ, որպեսզի իրենց արտադրական պահանջները իրականացող լինի օթի գետնի մարդության կամ ինչ-որ հիգիենայի կանոններ, որոնց ստենդարտ պահպանում են, ուղղակի կարող ինչ-որ մի փոփոխություններ լինեն, որ իրենք չեն աշխատել այդ փոփոխությունները։ Բայց ես գիտեմ, որ մեր արտադրողների հիմնական մասը եւ այդ միջոցները ունեն ներդնելու եւ հնարավորություններ ունենան այդ ստանդարտներով աշխատելու։ Ճիշտ ասած, ես չէի վախենա այդ հեռանկարից։ Այստեղ խոսքը վերաբերում է հատկապես մրցակցային բիզնեսի ապահովմանը։ Եթե լինի մրցակցային բիզնես, լինի մրցակցություն ընկերությունների միջև, ապա կարծում եմ իմ ասած խնդիրների լուծմանը կարող ենք հասնել։ Եվ եթե դա կբերի ընկերությունների խոշորացման, դա կբերի նոր ինովացիաների ներդրման, դա կբերի նոր աշխատատեղերի ստեղծման, ես կարծում եմ դրանից վախենալ պետք չէ։ Ուղղակի պետք է դա ավելի կմեծացնի ընկերությունների ձգտումը բարձրացնելու իրենց արտադրանքի որակը։ Այսօր Հայաստանում արտադրանքի որակի բարձրացման ուղղված միջազգային տարբեր ստանդարտներ կան եւ բազմաթիվ ձեռնարկություններ ունեն դրանց համապատասխանող արտադրության սերտիֆիկատ։ Բայց իրականությունը բոլորովին այլ է։ Ձեռնարկությունների զգալի մասը չի համապատասխանում միջազգային չափանիշներին։ Այդ սերտիֆիկատները, ինչպես նաև միջազգային բիզնեսի զարգացման ինչ-որ գործակալության կողմից իբր բարձր որակի համար երրորդ երկրների գործարարներին վաճառվող պլատինե եւ ոսկե աստղերը, որոնց համար մեր գործարարները զգալի գումարներ են ծախսում, զուտ ներքին շուկայում գովազդվելու համար են, ոչ մի վերահսկողություն։ Հուսով եմ, GMP-ն այդ բախտին չի արժանանա։ Չէ, չեմ կարծում, որովհետև այստեղ ներգրավելու են նաև միջազգային ընկերություններ եւ եվրոպական ընկերություններ։ Նույնիսկ եթե մեր դեղերը Աստված տա արտահանվեն նաև եվրոպական շուկաներ, համապատասխան Եվրամիության համապատասխան ուրեմն կառուցվածքային ստորաբաժանումները նույնպես պետք է ներգրավեն այս process-ին։ Թղթավաճառությունը այս դեպքում չի աշխատի, այդ ռիսկը մենք ունենք եւ որակի համակարգի լուրջ բարեփոխումներ են նախատեսվում, որ այդ խնդիրը կարողանանք մեր երկրում լուծել, որովհետեւ դա ենթակառուցվածք է, որը պետք է բիզնեսին օգուտ տա եւ ոչ թե հակառակը խաթարի առողջ մրցունակ բիզնես իրականացնելու հենքը։ Իսկ եվրոպական շուկաներ պետք է այդ խնդրը մտնելու համար այդ խնդրը պետք է ռեալ լուծեն մեր տնտեսարողները։ Այսինքն դա հնարավոր է գնահատել եւ խթանների տարբերություն կա այստեղ, ես կարծում եմ դեղագործության ոլորտում, ովքեր դա իրականացնում են, իրենք հետաքրքրված են իրենց ընթացակարգերը բարելավել, որովհետեւ հակառակ դեպքում եվրոպական շուկա միայն թղթի արկայությամբ չես կարող մտնել։ Հայաստանի դեղարտադրության ոլորտի մի շարք ընկերություններում տնտեսական շահի գաղափարը վաղուց է բերել GMP համակարգի ներդրման անհրաժեշտության ընկալմանը, ինչը հնարավորություն կտա նրանց գլոբալ մրցունակության դաշտ տեղափոխվել։ Այդ դեղարտադրողների շարքում իր ուրույն տեղն ու դիմագիծն ունի լիքվոր ընկերությունը, որը բազմակողմանի մարքեթինգային աշխատանքների արդյունքում որոշեց իր արտադրական կարողությունները, հզորությունները ավելի բարձր մակարդակի վրա դնել։ Կառուցվող նոր գործարանը, որի ներդրումային արժեքը 4 միլիոն դոլար է, իր բոլոր բաղադրիչներով համապատասխանելու է GMP միջազգային չափանիշներին։